Յուքոմ ընկերության բոլոր բաժանորդները հնարավորություն ունեն միավորելու ֆիքսված և շարժական ծառայությունները մեկ փաթեթում և վճարել մինչև 45% ավելի քիչ գումար, քան այդ ծառայություններին առանձին-առանձին բաժանորդագրվելու դեպքում։ Ընկերությունը բարելավում է Unity սակագնային փաթեթներով նախատեսված թե ֆիքսված ինտերնետի արագությունը, թե շարժական ինտերնետ փաթեթների ներառումները։ Յուքոմի Unity 7000 և Unity 9000 մարզային սակագնային Պատետներում հետաքրքիր նորություն կա, մենք շարժական ինտերնետը այս պատետներում ավելացնում ենք և խոսքը կնում է արկա և նոր բաժանորդների մասին։ Unity 8000 փաթեթին միացած բաժանորդներն այսուհետ տանը կունենան ինտերնետ մինչև 150 մեգաբիթ վարկյան արագությամբ, նախկին 100 մեգաբիթ վարկյանի փոխարեն։ Միևնույն ժամանակ Unity 9000 սակագնային Պատետի համար խոսալու օրոպները շատանում են, կրկնապատկվում են, այսօրվա կամ անցյալի 500 օրոպների փոխարեն արդեն դառնում է 1000 օրոպե և խոսքը գնում է դեական բոլոր զանգերի մասին, դեպի Արցախ զանգերը, դեպի ԱՄՆ և դեպի Կանադա։ 12 ամսով միանալու դեպքում Unity սակագնային փաթեթներով տրամադրվող տան ինտերնետի արագությունը կավելանա 50 մեգաբիթ վարկյանով բոլոր բաժանորդների համար։ Իսկ Unity 20000 սակագնային փաթեթին միանալու դեպքում բաժանորդները կօգտվեն մինչև 500 մեգաբիթ վարկյան արագությամբ տան ինտերնետից, նախկին 400 մեգաբիթ վարկյանի փոխարեն։ Մենք ուզեցինք շեշտադրել այստեղ, թե ինչքան կարևոր է մեզ համար մարզը և դրա համար ուզեցանք խոսալ 7000 և 9000 սակագնային փաթեթների մասին, որոնք տիրախավորում են մեր արգելի և սիրելի մարզային արգա և նոր բաժանորդներին։ Unity տարիֆի 55000 բաժանորդներ արդեն օգտվում են Յուքոմի այս առաջարկից։ Հիշեցնենք, որ ընտրելով Unity սակագնային փաթեթներ, բաժանորդները ոչ միայն խնայում են բյուջեն, այլև մտապահում են ընդամենը մեկ հիմնական Unity հեռախոսահամար, որը մուտքագրելով Յուքոմ հավելվածում կամ վճարային որևէ հարթակում, հնարավորություն է ստանում արագ վճարել փաթեթում ներառված բոլոր ծառայությունների համար։